այս պահին չեմ աշխատում, այլ ընտրանքային միջոց չկա։ Շատ հաճախ ասում են, բա միջև հետ ոնց էիք ապրում, բա միջև հետ չունեիք խնայած գումար, միջև հետ չի եղել արտակարգ իրավիճակ եւ միջև հետ մենք երբեւե չենք պահանջել կառավարությունից, որ մեր կենցաղային ինչ որ վիճակը բարելավեն եւ այլն եւ այլ։ Հիմա արտակարգ իրավիճակը եւ մենք ուզած-չուզած նստած ենք տանը եւ որեւէ հնարավորություն չունենք որեւէ գործունեություն ծավալ։ Համենայն դեպս ես իմ մասնագիտությունից ելնելով այդպիսի հնարավորություն այս պայմանագրությամբ չունեմ։ Եվ մեր դժգոհության հիմնական պատճառը նա է, որ մարդկանց լույսն ու գազը արտակարգ իրավիճակում չի կարելի ուղղակի անջատել։ Սա կարևոր շեշտադրում։ Դժգոհ ենք այն սոցիալական փաթեթներից, որոնք որ ներկայացում են վարչապետին, որոնք որ վարչապետը կարծում է, որ լայն շրջանակների է վերաբերվում, այդ ծրագրերը 80%-ին չեն ներառում։ Այն ռեալ շահառուները, ովքեր որ պետք է ներգրաված լինեն այդ ծրագրերում, չկան։ Օգտվում են մարդիկ, ես չեմ կարող ասել, որ բացարձակ ոչ մեկին չի վերաբերվում, բայց 80%-ին չի վերաբերվում համենայն դեպս։ Իսկ լուծումները պետք է լինեն այնպես, որ ոչ թե 80-ը դուրս մնան, այլ ասենք լավ, 10-ը դուրս մնան, 20-ը դուրս մնան, բայց ոչ մեծամասնությունը դուրս մնան, սա է խնդիրը։ Իսկ ինչպես եք վերաբերվում այսօրվա ուղիղ եթերին վարչապետի, որ ասաց հնարավոր է մինչև հաջորդ տարի մարտ ամիս ճգնաժամը հետաձգվել տենց։ Մենք պատրաստ ենք ճգնաժամի պայմաններում նաև ապրելու, դա չի խնդիրը, բայց եթե կա երկրում արտակարգ դրություն, մարդկանց էլեմենտար կոմունալ պայմաններին չի կարելի կպնել։ Դա ոնց ուզում են թող անեն, թող 500 կիլոմետր ճանապարհ չսարքեն, մի տարի հետո կսարքեն, բայց ժողովրդի գազն ու լույսը չանջատեն, սա է խնդիրը։ Ուրիշ ծրագրերի վրա փող գումարներ է ծախսվում, հա, կառավարությունն ունի շատ բազմաթիվ ծրագրեր։ 3 կառավարության որոշումով 16 միլիարդ դրամ հատկացվել է ոստիկանների մեքենա գնելու եւ նոր հագուստներ գնելու։ Խնդրեմ, դա ինչպես է գերադարձ։ Շատ ված, որտեվ հիմա բացարձակապես դրա ժամանակը չի։ Ես նաև ված եմ վերաբերվում, որ ասենք այսօր ազգային ժողովում վերում է ԿՊ-ից վերում են այսօր օրինագծեր, չգիտեմ, հերոստասերիալներ, հերոստաեթերը մաքրելու ժողովուր դրա ժամանակը չի։ Այսօր մարդիկ լույս ու գազ չունեն։ Դուք հասկանում եք, այն մարդիկ, ովքեր որ ձեզ վստահել են եւ ձեզ բերել են իշխանության, նրանք այսօր արդարացիորեն դժգոհում են։ Դժգոհ են ձեր արած քայլերից, փոխեք այդ ամեն ինչը։ Վաղը ոչ մեկ չի ասի, ինչի արտակարգ դրության ժամանակ մեքենաներ չառաք, ինչի արտակարգ դրության ժամանակ 500 կիլոմետր ճանապարհ չվերանորոգեցի։ Բայց ձեզ կասեն, որ դուք արտակարգ դրության ժամանակ ձեր այն հասարակ ժողովրդին, ովքեր որ ես հրապարակը լծրել էին, դուք նրանց գազն ու լույսն անջատում եք։ Դա չեն ներելու, դա մնալու է։ Օբյեկտիվորեն, սուբյեկտիվորեն կապ չունի, դա նստված կա տալու։ Իսկ ես որպես այդ հեղափոխության մասնակիցներից մեկը, ես չեմ ուզում, որ այդ ամեն բարին, այդ գեղեցիկը, այդ ամեն ինչը փչանա այս sense տգետ որոշումների պատճառով։ Ես ցավով եմ սա ասում։ Ինչի հետ կապված։ Դա էլ է մի հատ հարց, որը մարդկանց ներվայնացնում, որովհետև կա մնացած ֆոնը։ Հասկանալի որ պատասխանատու պաշտոնյաները պետք է լավ վարձատրվեն։ Ոչ մեկ չի գալու 200 000 դրամի համար մի ամբողջ հանրապետության պատասխանատվություն, հա, նախարար նախարարի աշխատավարձը 200 000, հա։ Չէ, օրինակ համար 1 500 000։ Նախարարի համար դա նորմալ աշխատավարձ է։